ֆինալներից գնացինք ֆինալ, այդի պոլո ֆինալներ, չէ՞։ Այդ պոլո ֆինալներ։ Պոլո ֆինալներ։ Տարանց, տարանց, ես մենակ այդ ռազմինկայի համար։ Ես հիշում եմ, հա։ Երևի մեր կյանքը փոխվեց այդ ռազմինկայի ընթացքում, որովհետև տենց շատ ուժեղ էր։ Բայց դրանց հետո իր կոկանոց կավենի թիմը ստեղծվեց բանում։ Գխավոր լիգայում, հիշի լիգայում, բարձրագույն լիգայում, դա հայերեն թարգմանացա, կավեն ու երկու հոգով են խաղում, ես միշտ հիշում եմ էլի, որ մենք երկու հոգով, ու դու կուր էիք, որ մենք երկու հոգով կավենի թիմ էինք սարքի գնացել էինք։ Ու պլիտոն, ամենակարևոր բան է, որ մենք Վանաձորում, իրավական մեր թիմի անունը, Երևանյան թիմի անունը, Կիրովական։ Կիրովական։ Հա, որ հելում ենք ու կրում ենք Կիրովական, կերում ենք ենք ենք։ Հա, շատ հետաքրքիր կրեատիվ տարիներ էին, լավ հիշում։ Բանը, ու մի հատ ինչ-որ սենց փուլ եկա, որտեղից հետո սկսեցինք մենք ստեղծագործական աշխատանքով զբաղվել, սցենարներ գրել, տարբեր հաղորդումների համար, ստենդափներ, ստենդափինգ, այսքան մեծ ինչքան բաներ են կարել առաջինը, որ տենց մեզնից առաջ չեն արել, այդ կավեն թիմը, այդ բանը, այն ինչա, մեր ստենդափները, մոնո ներկայացումները, այլ ուրիշ բաներ, այլ ոչ, հաղորդումներ չասեմ, ինչ հաղորդումներ են, չէ, որ բաներ են կարել, որ մեզանից հետո վերջ։ Ով չգիտի ասեմ, իբր տենց իբր բա հերոստատուտողի հետ չեմ խոսում, իբր չկա այն, այստեղ 4-րդ պատասենց, որ մենք իրար հետ սցենարներ ենք գրել, ես եւ Հայկը Մկրտչյան միասին սցենարներ ենք գրում տարբեր հաղորդումների, հիմնականում հումորային, չէ՞։ Այո, հիմնականում հումորային, բայց դու բանի մեջ էլ էիր, էլի ավելի շատ այդ տարիներին բանի մեջ էիր ստեղծագործում, դրամայի մեջ էլ կար, էլի մեզնից ոչ մեկ այնպես դրաման չէր հասկանում հələ, բայց դու դրա մեջ էլ կար, էլի ես։ Եթե նկատ ունես այն հումորները, որ մեպիկ չխնդալու էին ստացում, չէ, այն հումորները, որ չեմ ստացում, որ ասած ձեներ ակալի, դա կգցենք պատմավեպի տակ։ Հա, սա գիտես լավ դրամա է, ես գիրք էի ուզում գրել։ Եթե հումորները նկատ ունես, հա, բայց իրականում հա այդ տարիներին իմ առաջին գրքի Խաչմերուկների հետ կապված սկսեցի աշխատել։ Գիրքը ինչ եղավ իսկականից։ Դե մեկը ունեմ տպագրած, երկրորդը Աստվածներից այն կողմը դեռ գրում եմ, խմբագրում եմ, որովհետև շատ բաներ կար իմ կյանքում փոխվեց, ես հասկացա, որ այն աշխարհ հայացքը, որ հիմա պատրաստվում եմ։ Աստվածներից այն կողմ ուրիշ աշխարհեր կա։ Հա, այստեղ ուրիշ աշխարհեր կա։ Աստվածները փոխվեցին, մարդիկ մնացին նույնը։ Հա, վերջը։ Լավ, այդ ստեղծագործական բուրըն կյանքից, որ բոլորս գժիպես սիրահարված էինք գրելուն, բեմ բարձան, գիշերը չքննելով, մեր ուսումից, մեր կրթությունից կտրում էինք մի հատ մեծ հատված ու նվիրում էինք բեմ բարձրանալուն, չգիտեմ, ելույթներին, սցենար գրելուն, որ ավելի բաներ, դրուք սենց կտրուկ անցում դեպի քաղաքականություն, չի դա, դա սոցիալական ոլորտ է։ Այո, այո, սոցիալական ոլորտ, ո՞նց է, ինչ բաներ, ինչ առավոտեր, դա մի հատ պատմի, առավոտեր, Արացյան, դա շտիլ ուսա, բայց առավոտն էս, դա մեկը Հայկը արթնացավ, ասեց, ոչ մի հումոր, ոչ մի ստեղծագործություն, ես գնում եմ դեպի սոցիալական ոլորտ։ Նու, առավոտեր, արթնացա, հա, իրականում, հարգելի Լևոն, այդ հիմա ոնց է ասում ենք, որ մենք գիտե նաև իրար ընկերներ ենք, միջև հիմա էլ կապը պահում ենք, դու նկատ ունեմ, դա ասում ենք, չէ, տես որ ամեն ինչը ծանոթով ա, դու ծանոթով ես ինձ բերել, այդ ասում ենք, չէ։ Ես իսկ իրականում ոչ թե հիմա հարց եմ տալի, որպես որ հերոստադիտողներն էլ կամ դիտող հերախոսադիտողներն էլ մեզ իմանան, ես էլ լուրջ չեմ հիշում, ոնց այդ պահը եղավ, ինչ որոշում էր, թե տենց պրոստա, արի դրամայի տեսանկյունից, ենքո դրամա։ Իրականում ամեն մարդու կյանքում մի օր տենց լինում է, մի օր տենց լինում, ես մարդը հելում է առավոտ արդեն։ Մի օր չէ, մեկը դիմա սոցիալական ոլորտ։ Դե հա, լավ կլինի ավելի տենց IT ոլորտ գնա, բանի փողոտ էլի հա ոլորտ գնա, եթե տենց լինելու է, հարգելի հեռուստատողներ, անպայման գնացեք ավելի փողոտ ոլորտ, բայց ինչ որ է, ամեն մարդու կյանքում մի հատ տենց փուլ է գալի, երբ որ ինքը մի բա հասկանում է, որ դրանից ինչա, այո, այդ փուլ է գալի, որ փուլ է գալի, լրիվ փուլ գա, ու ինքը հասկանում է, որ այդտեղից պետք է իր կյանքը մի քիչ ուրիշ ձև շարժվի, ուրիշ ձև շարունակվի, ու ես թողեցի իմ այս բարձր վարձատրվող աշխատանքը, գնացի շատ ցածր վարձատրվող աշխատանքի Երևանից հեռու, այնտեղ որտեղ որ ոչ մեկին ինձ չէր գտնի, չէր ճանաչի եւ այլն, ովշեմ գնացի տենց աշխատելու, հետո հայտնվեցի սոցիալական
նախարարության ոնց որ տեսադաշտում որոշակի աշխատանք կատարեցի, որտեղ ես մասնակցեմ քաղաքագետ եմ հանրային կառավարման մասնագետ։ Իսկական, սկսենք դրանից, որ դու ավարտել ես դրանից առաջ Երևանի պետական համալսարանը։ Բավականին լավ է ավարտել։ Շատ լավ է սովորում։ Շատ-շատ լավ է։ Դու շատ լավ էլ ընդունվեցիր, որովհետև ես հիշում եմ այդ տարի ռեկորդային բալերով դու ընդունվեցիր։ Ամենաբարձր բալերով։ Ամենաբարձր բալերով պատմությունս միայն 20 չի ստացել, ինչ որ է։ Ամեն դեպքում ես ոչ մեկ 20 չեր ստանում։ Դե հա, ինչ գիտեք հիմա ոնց է ստացվել, ընդունվեցի, քանի որ այդ սերը ունեի ստեղծագործելու կավենի եւ այլնի հանդեպ արդեն կավենի թիմ, խաղեր։ Կնայես էլ քո ֆակուլտետը համասանում որն էր։ Քաղաքագիտություն։ Քաղաքագիտություն։ Միջազգային հարաբերությունների քաղաքագիտության բաժինը ավարտեցի, ամեն դեպքում մասնակցությունս այդ Հարուստացին էր։ Այո, կային հարուստներ։ Ես պատկերացնում եմ, ինչ կային հարուստներ, բայց ես որ դասի չէի գնում, իրականում չէի այդպես այդ հարուստները շատ չէի շփվում, չնայած բավականին լավ իրավիճակ։ Հիմա ի սոցիալական։ Հա, չէ, իրականում ու այդպես ստացվեց, որ հանրային կառավարման մասնագետ, կառավարման տեխնոլոգիաներ եւ այլն եւ այլն, մի տեսակ, որ շատ էի հերբացի այդ ոլորտից, որտեղ մի պահ կար հայտնվեցի թատրոնի բեմում, ինչ որ ներկայաց ների մայ խաղում, մի պահ կար, դե հիշում ես, որ հերոստատեսություն, հերոստատեսությունում հաղորդումներ գրել, նկարահանվել եւ այլն եւ այլն, ու հա, դե տես տարբեր տարբեր նաեւ աշխատանք կապված կավենի թիմեր ղեկավարելու եւ այլն հետ, հա, սենց աշխատանքներ, հետո եկա մի պահ արգելի Լևոն Ռեգլարյան, որ ես որոշեցի, որ վերջ ու պետքա այս ճանապարհը, այս ապուշությունը բրախել։ Ես բա, բայց դու լավ գումար ես ստանում, ասենք ես հիշում եմ, հիմիկվա նույնիսկ այն ժամանակ չի կարելի գումարները համեմատել, որտեղ 10 տարի առաջ էր, բայց էլի հիմիկվա բանով էր հաշվում, եթե հիմիկվա գումարով հաշվես, հիմիկա գումարով 2.5 միլիոն փող էի ստանում։ Հա, հա։ Հա, ու որովհետև հա, այնտեղ մոտավորապես մի պահ կար 700,000, 800,000 այդպես բարձր աշխատավարձ էի ստանում, Շանթ հերոստանգերությունով ընդհանրապես աշխատավարձ էի շատ բարձր եւ այլն։ Չես տալի։ Եթե տալիս էին։ Հա, ես հիշում եմ, որ հա, եթե իհարկե նկատի ունեմ ճգնաժամի 2009 թվականի ճգնաժամը բոլորին բան արեց, չախեց։ Այո։ Հա, չէ, հերոստատեսություն չախել բառը կարելի։ Չախել բառը բան է, թա նորմալ բան, երբոր բան։ Լավ, հարված էլ։ Բոլորին հարվածեց ու բայց դրա համար չի, որ ես 2011 թվականին ոնց էր հերոստատեսությունից եւ այլն դուրս եկա, պարզապես մի պահ որոշեցի, որ մեջի բարին արտնացավ, ասաց, այս փուլը իմ համար ավարտված է ու ես պետքա ուրիշ տեղ գնամ, ու իդեպ սոցիալական ոլորտում հայտնվելը ոչ չի, որ իմ ընտրությունն է եղել։ Հարցապես այդ պահին պետք էր, որ իրավիճակ փոխվեր, այս դրա նման չէ։ Չեն կարում այդ բառը ասեմ, իրավիճակ փոխվեր։ Հա, մի խոսքով այդ պահին պետք էր, որ հոգեվիճակ փոխվեր։ Հոգեվիճակ փոխվեր, այդ պահին պետք էր, որ շրջապատ փոխվեր եւ այլն եւ այլն։ Ու ես հայտնվեցի, այդպես չասեմ որտեղ ինչ եւ այլն, բայց հայտնվեցի սոցիալական ոլորտում, հետո նաեւ սոցիալական հարցերի նախարարությունում ու շարունակեց, շարունակվեց իմ 2012 թվականից մինչև հիմա 10 տարի բեմում։ 10 տարի բեմում։ Հա, արդեն 10-րդ տարին է ես սոցիալական ոլորտում եմ աշխատում, գործունեություն ծավալում, սոցիալական հարցերի նախարարությունում էի, հետո տեղական միջազգային կազմակերպություններում։ Հիմա արդեն կազմակերպություն։ Հիմա հար բժշկական ասոցիացիայի նախագահ ես։ Այո։ Մի քիչ կբացես, բացի տատիկիցս, ինչ որ մեկ էլ իմանալու բժշկական ասոցիացիայի նախագահ։ Իրական բացի տատիկից դելի շատ մարդիկ կան, որ ասոցիացիան, որտեղ ասոցիացիան նոր է ստեղծվել, ունիս ամսին է ստեղծվել։ Այս տարվա։ Այո։ Մայիսին մենք քննարկեցինք, հիմնադիրները հավաքվեցին, առաջարկեցին նաև ինձ նախագահելու այդ ասոցիացիան։ Հարբժշկական մասնագետներ, հարբժշկական մասնագետներ հայկական ասոցիացիա կազմակերպության անունը, հարբժշկական ծառայությունները կամ հարբժշկական մասնագետները մեր երկրում բժշկական օգնության սպասարկման մասին օրենքով սահմանված են, ովքեր են։ Այդ այն մասնագետներն, ովքեր որ բժիշկ մասնագետներ չեն, բայց իրենց գործունեությունը հարում է
Այսպեսաց օգնում է բժիշկների ոնց որ աշխատանքը շարունակում է այդ առնեք լոգոպեդները ոչ թե հարվածել հա չէ հարվածել բժիշկներին գուցե ինչ որ մարդիկ բժիշկներին ընդհանրապես մարդկանց հարվածել չի կարելի ամեն դեպքում էլի բայց այսինքն հոգեբանները լոգոպեդները էրգոթերապիստները պրոթեզիստները օրթեզիստները չգիտեմ դիաբետի մասնագետները մայրության դպրոցի, այսինքն մայրության հետ կապված հարցեր, բայց ոչ բժիշկ մասնագետները, ցանկը սահմանված է այդ հարբժշկական մասնագետներին։ Շատ-շատ կարևոր են մարդու վերականգնման գործընթացում առողջության։ Վերականգնման գործընթացում շատ կարևոր է, ընդհանրապես շատերը այդ մասնագետներին ասում են թերապիստներ։ Օրինակ լեզվի թերապիստներ, սփիչ թերապիստներ կամ խոսքի թերապիստներ, էրգոթերապիստներ եւ այլն, այդ մարդիկ են, ովքեր որ միջամտություն են անում անձի այս կամ այն խնդրի լուծման համար, այս կամ այն խնդրի հաղթահարման համար։ Օրինակ անձ ունի խոսքի որոշակի խնդիր, խոսքի զարգացման հետ կապված խնդիր, հաղորդակցման խնդիր, գրելու հետ կապված խնդիր, այդտեղ հայտնվում են լոգոպեդները, հա։ Հա, եւ այնի, այդ մասնագիտությունների շարքը շատ է, 14 մասնագիտություններ, բայց շատ ուզում եմ ասեմ, որ ոնց լրջացանք, չէ՞։ Այն հասացնում, ուզում ասեմ, որ հարաբերական մասնագետների դե հա, հարաբերական մասնագետների հայկական ասոցիացիան կոնկրետ մի մասնագետի ասոցիացիա չի, որտեվ Հայաստանում կան օրինակ լոգոպեդների հայկական ասոցիացիա, էրգոթերապիստների հայկական ասոցիացիա։ Երբ որ մենք այս ասոցիացիան հիմնադրել ենք 9 տարբեր մասնագետներով, երբ որ այս ասոցիացիան հիմնադրում ենք, առաջի բանը որ խոսում ենք, որ Հայաստանում անհրաժեշտ է մասնագիտական թիմերի, մասնագիտական համայնքների իրար հետ խոսալու երկխոսության, ասես ասած, ուղիք դնել, որովհետև շատ դեպքերում լինում է, որ օրինակ մի մարդուն մի քանի մասնագետ անհրաժեշտ, որ այս մասնագետների հետ աշխատեն, հա, բայց իրանք իրար հետ չեն համագործակցում։ Ու ստացվում է, որ մարդ իրան անհրաժեշտ ծառայությունների ծավալը չէր ստանում, նենց որ լիներ համաձայնեցված, որ մասնագետները իրենք կարողանան նույն լեզվով խոսեն, որ մոշտապես մասնագետները այդ ոչ թե մրցակցեն, այլ աշխատեն միասին ու օգուտ մարդու։ Ու հարաբերական հայկական ասոցիացիան ստեղծվեց համագործակցելու, ու մենք ես միշտ ասում եմ, մենք միջ մասնագիտական ասոցիացիա ենք, մենք միայն մասնագիտական ասոցիացիա չենք, մենք ունենք, այսպես ասած, նպատակ Հայաստանում հարաբերական ծառայությունները զարգացնելու այս բազմամասնագիտական, հա, մոտեցումը բերելու Հայաստան, որպեսզի այն մարդուն, որ պետք է համալիր ծառայություններ ինքը ստանա, ու մենք նաև օգնում ենք մասնագետների շահերի պաշտպանությամբ, թե մասնագետները ինչ-որ խնդիր ունեն, արդեն պատրաստի մասնագետներ են ձեր մոտ գալիս, թե գալիս են պատրաստի մասնագետներ։ Մենք ունենք նաև կարողությունների զարգացման ծրագիր, որ մասնագետները գալիս են, մեր մոտ վերապատրաստվում են։ Նաև կան այդպիսի ծրագրեր մեր ասոցիացիայում, Լևոն։ Լավ, սոցիալական ոլորտը դու ստացվում համասարանում սովորել ես քաղաքագիտություն, բանում ոչ մի չես սովորել, կավայնում ոչ մի չես ստացել քաղաքագիտություն կամ սոցիալական կրթություն որտեղ ես ստացած, կարող անգրագետ հարց եմ տալի։ Չէ, շատ նորմալ հարց ես տալիս։ Իրականում սոցիալական բառը շատ մեծ նշանակություն ունի։ Սոցիալական բառը գալիս է սոցիում բառից, այդ հասարակությունն է, այսինքն հասարակության վերաբերող յուրաքանչյուր հարցին կարելի է դիտել որպես սոցիալական հարց։ Այստեղ շատ կարևոր է, ես կարծում եմ, որ իմ կրթությունը սոցիալական ոլորտում այդ են միջազգային տեղական վերապատրաստումներն ու տարբեր աշխատանքային մեծ փորձն է, որը ես ձեռք եմ բերել, հա։ Եղել եմ Չինաստանից մինչև Ամերիկա, Կանադայից մինչև, չգիտեմ, այլ երկիր, որտեղ որ սոցիալական հարցերի հետ կապված հնարավոր վերապատրաստումներ, սեմինարներ եւ այլն, այդ թվում նաեւ Հայաստանում։ Օնլայն կապվել ես իրենց հետ։ Եվ ընդեղ եմ եղել։ Հա, գնացել ես, մեկնել ես, հա։ Չինաստանում եղել ես։ Այո։ Ես շնորհում, լավ երկիր էր։ Շատ։ Իրականում մենք Չինաստանի մասին ինչ-որ պատկերացումներ ունեինք, մենք այս երունդը, որ չինական վատապրանքներ տեսել ենք։ Հա, գիտեք, շուտ փչացող կոշիկ։ Մնացել ենք կարծրատիպերի տակ, հա, գնում ես Չինաստան, տեսնում ես ամեն ինչ թանկ է։ Առաջի վատ բանը այդ է, որ Չինաստանում ամեն ինչ թանկ է։ Պետք է ամենից հիշողի լինի, բայց։ Իսկ չա, ոնց էս դոլար մանրեմ ու ինչ-որ այդ դոլարով երկու հատ խնձոր առնեմ, այդ չի։ Երկիր, հա։ Իրականում Չինաստանում, օրինակ, մայրաքաղաքը բավականին թանկ է։ Համարյա, ասենք,
ձևի առաջատար երկրների գների, այդ ձևի գներեին, ու բավականին շատ վերապատրաստումների ու 10 տարվա աշխատանքային փորձից ես ելնելով, աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունում աշխատել երկար տարիներ, ինչպես որ այս սոցիալական ոլորտում իմ մկրտությունը այդ տարիների ու մեծ վերապատրաստումների լավ գործընկերներ ունենալու, լավ դասատուներ, այսպես ասած, ունենալու այդ մեծ դպրոցն անցելու ժամանակը հատվածն է։ Այսով կյանքի դպրոցը անցնելով ասել ես մասնագիտական։ Կյանքի դպրոցն եմ անցել եւ սոցիալական կյանքի դպրոցը։ ՀԱՍԿ կենտրոնի մասին ես ինչ-որ կիսատ-պրատ ինֆորմացիա ունեմ, ավելի ճիշտ կլինի դու ներկայացնես, ինչ անելու, դու ինչ կապ ունես ու ստացվել է նես, որ ես կենտրոնի տնորենն եմ։ Դա տնորենն ես դու հասկ կենտրոնի, օքեյ։ Այդ երկու կազմակերպությունները, այդ են կազմակերպությունները, որոնք որ ես ղեկավարելու, ստանձնել եմ ղեկավարելու այդ մեծ պատասխանատվությունը։ Միրը, բայց հասցնում ես։ Այո, հասցնում եմ, ես վերջերս մտածում էի, որ գուցե ինչ-որ մեկը չեմ հասցնում, ու գուցե ինչ-որ մեկը պետքա թողնել, հա, բայց դες ստացվում անենց, որ ՀԱՍԿ կենտրոնը իրականում անոնիմացնել խոսենք, թե ինչի ՀԱՍԿ, ինքը համայնքային աջակցության սոցիալ կրթական կենտրոննա, այսինքն ՀԱՍԿ համայնքային աջակցության սոցիալ կրթական կենտրոն, հա, բայց երբ որ մենք հիմնադիրներով մենք իրականում այդ կենտրոնը հիմնադրել ենք 4 մասնագետներով, ես, էրգոթերապիստը, լոգոպեդը եւ հոգեբանը, Նունեն, Մերին եւ Աննան, մենք հիմնադրեցինք այդ կենտրոնը, երբ որ անունն էինք մտածում, մեր գործունեության մեջ իրականում երեխաների հետ աշխատանքն է շատ, տարբեր հոգեսոցիալական, տարբեր զարգացման առանձնատկություն ունեցող երեխաների հետ շատ ենք աշխատում, ու մեր մասնագետները միշտ ասում էին, մի փոքրիկ սերմ լինի, իրանք կաճեն, հա, ու մենք այս ՀԱՍԿ-ը, ՀԱՍԿ-ի անունը որոշելիս հասկացանք, որ այդ նաև մեր գաղափարն է, որ մի ՀԱՍԿ-ը մի ամբողջ դաշտ կարող է ոնց որ լցնել, հա, աճացնել, դրա համար մենք ՀԱՍԿ-ը պահեցինք որպես կենտրոնի անուն։ Այնտեղ էլ աշխատում են հոգեբան, հոգեբաններ, լոգոպեդներ, էրգոթերապիստ, հատուկ մանկավար, այսինքն հարբիշկական ծառայություններ են մատուցում։ Ստացվում է, որ այն մասնագիտական համայնքի մասնագետների իրավունքների պաշտպանության, մասնագետների շահերի պաշտպանության, մասնագետների կարողությունների զարգացման ծրագրերը իրականացվում է ասոցիացիայի կողմից։ Շատ տարբեր ծրագրեր են կանոն, կարծում եմ շատ երկար դրա մասին պետք չի խոսել, որտեղ կարող ենք խոսել, զուտ իր բան ասած բնույթը։ Իրանք ինքը մասնագիտական, միջ մասնագիտական ասոցիացիա է ու նպատակ ունի նաև համագործակցել մեր երկրում եղած մասնագիտական ասոցիացիաների հետ։ Իսկ ՀԱՍԿ-ի պարագայում այստեղ արդեն ծառայություններ են մատուցվում, անհատական ծառայություններ անմիջապես դրա կարիք ունեցող մարդկանց։ Հասկացան։ ՀԱՍԿ-ը այդ կենտրոնն է։ Իսկ նույն կառույցում են իրան գտնվում, թե այո, իրար որտեվ շատ մոտ բաներ, ինչ ասացիր, իրարկից կառույցներ են, իրարկից կառույցներ են։ Իրականում ՀԱՍԿ-ում մենք նաև մեր մոտ հաճախող երեխաների, ծնողների զարգացման ծրագրեր ենք անում, որովհետև շատ մեծ համոզում ունենք, որ եթե ծնողը իրազեկը տարբեր իրավիճակներից, տարբեր երեխայի ունեցած առանձնատկություններից, ծնողը լավագույն, այսպես ասած, թերապիստն է երեխայի համար, ու դրա համար է, որ մենք ՀԱՍԿ կենտրոնը ի սկզբանե ուզում ենք կոչենք ՀԱՍԿ չկենտրոն։ Հա, չկենտրոն ենք ուզում, այն որ կա չկաֆե, չակումբ, բան, չկենտրոն, որտեվ մեր մոտ սոցիալ հոգեբանական աջակցության ծրագրերը, այսպես ասած, վերակառուցողական ծրագրերը շատ այնքան հետաքրքիր է կազմակերպում մեր մոտ, ես գովազդի համար չեմ ասում։ Մեր մոտ նախ սպասասրահից սկսած ամեն ինչ գունավոր երաշտությունով, այսինքն ծնողը որ գալիս է մեր մոտ իր երեխայի հետ, հա, երեխան իր պարապմունքներն աստանուն թերապիան, ծնողը լրիվ այդ 40 րոպեն, այդ մի ժամը լրիվ դրամադրում է ինքն իրեն,
կարողանա տեղում, ասենք, ինչ-որ աշխատանք անել, մենք ծնող ունենք գալիս են մեր մոտից, օրինակ, իր դասերն անում, իր գործն անում, որտեղ կարծում դու մեր մոտ եղել ես, հիշում ես, մենք ունենք անհատական աշխատասեղաններ, հա, այդ թվում նաև ծնողների համար, սենյակներ են, այո, այո, մի քանի սենյակներ, որտեղ որ ծնողները կարող են գան, ընդհանուր սպասասրահում շատ փափուկ հարմարավետ բարձիկներ եւ այլն, ամեն ինչ կազմակերպած նրա դա ոչ թե շատ ինչ-որ ծանր հոգով դժվարությունները առանցնե իր կյանքը նո ասենց ասեմ առանցնե ինքը մտածում է որ ինքը ունի դժվարություններ եւ այլն գոնե այն միջավայրը որտեղ որ ինքը պետքա լինի այդտեղ պիտի լինի մթնոլորտը հնարավորինս լավ հնարավորինս բարի մթնոլորտ հնարավորինս մթնոլորտ որտեղ ծնողները մասնագետները որտեղ մասնագետներն էլ մասնագետների հարաբերությունները այո շատ է լինում որ տարբեր մասնագետներ լինում են տարբեր ծնողներ իրենց հետ խորհրդակցում են խոսում են տարբեր կնես էլի երեխաները որ կան ինչ ինչ խնդիր տարբեր տարբեր խնդիրներով հիմնականում տես իրականում այստեղ մենք խոսում ենք հաշմանդամության մասին այստեղ մենք խոսում ենք զարգացման տարբեր առանձնահատկություններ ունեցող զարգացման տարբեր տեմպեր ունեցող կամ մենք ոնց ենք ասում ենք զարգացման տարբեր առանձնահատկություններ ասենք երեխաների մասին դրանք կարող են լինել երեխաներ ովքեր ունեն հոգեխոսքային հա զարգացման առանձնահատկություններ խոսքը կարող է լինի աուտիզմի սպեկտրի խանգարումների կամ աուտիզմի սպեկտրի խնդիրների մասին երեխաներ կան, ովքեր խոսքն է հետ մնում, երեխաներ կան, որ շփումն է հետ մնում, հա, երեխաներ կան, ովքեր ունեն ֆիզիկական խնդիրներ, մանկական ուղղային կաթված, ու մեր կենտրոնում տենց վերականգնողական կենտրոն չի ինքը ավելի շատ սոցիալ հոգեբանական աջակցության, սոցիալ հոգեբանական վերականգնման աջակցության կենտրոնն է, հա, այստեղ ու ինքը համայնքային կենտրոն է ինչ է ենթադրումը որ մենք հերո ինչ որ միտեղ չենք քաղաքից դուրս կան շատ են տենց կենտրոններ Երևան ես կարծում եմ կլինեն մի քանի կենտրոններ հա ասենք չէ երևի 10-ին չի հասնի այն իսկ ինչ որ վերաբերում է այն մոդելին որը որ մենք ենք օգտագործում մոդելը կոչվում է հնարավորինս ծնողամետ ու հնարավորինս երեխայամետ այդ որ մեր բոլոր ռեսուրսները ծախսում ենք որպեսզի այն մարդիկ ովքեր կգան կենտրոն իրենց լավ զգան այդտեղ ոչ թե լավ զգան որ պատերը սիրուն է ոսկուցաբան դուրը 1.200.000 դրամը մի հատ կենտրոն կա ասում կենտրոն կա մի հատ տնօրեն կա ասում դուրս 1.200.000 դրամը դրանից 1.2 փող տվի հա այդտենց էլ ասում հա բայց ոչ թե չարախոսելու համար եմ ասում խոսքը դրա մասին չի որ դուրը շատ թանկ է հա խոսքը դրա մասին է որ մենք փորձում ենք հնարավորինս այդ միջավայրը համայնքային միջավայրը հնարավորինս ապահովել հա որ հերո չի կտրված չի համայնքում իրականում ինքը գտնվում է Արամ Խաչատրյանում կոմիտասում հա հա մոտիկ ու ես կենտրոնում բացի տնորեն լինելուց նաև սոցիալ իրավական մասով խորհրդատուն եմ հա այսինքն երբ որ մասնագետների հետ է քո շփումը չէ ծնողների հետ էլ է մասնագետների հետ էլ է որովհետև ծնողները շատ հարցեր ունենում իրենց իրավունքների պաշտպանության իրենց երեխաների իրավունքների իսկ ես գալիա երեխաների հետ շփվել այո այո երեխաների հետ պետք է շփվել երեխաների կարծիքները պետք է լսել ընդունել որտեվ երեխաները առնվազն իրենց տարիքին համընթաց տարիքին համապատասխան կարծիքներ են հայտնում հա 5 տարեկան են 5 տարեկանի կարծիք են հայտնում որը բխում է իրենց անկեղծ ցանկությունից 10 տարեկան 10 15 տարեկան 15 երեխաների յուրաքանչյուր տարիքում պետք է լսել կարծիքներ հաշվի նստել իրենց տարիքին համընթաց հա երեխաներ կան ում հետ որ օրինակ ընկերացել եմ շատ եմ ընկերացել իրենք միջև չեն գալի իմ սենյակ չեն գնում ասենք մտնում գալիս են իրենց էրգոթերապիստի հետ օրինակ իրենց լոգոպեդի հետ իրենց հոգեբանի հետ պարապմունք անում են վերջացնում են մտած գալիս են իմ սենյակ պատտվում են սիրում են հա դե լինում է տենց ծնողների հետ աշխատանք ավելի շատ ոնց որ իրավունքների մասին իրազեկումն է մենք դելերիվ անվճար խորհրդատվություն ունենք օրինակ եթե երեխաները ինչ իրավունքներ ունեն օրինակ Հայաստան օրինակ աուտիզմ ունեցող երեխան ինչ իրավունքներ ունի ինչից կարող է օգտվել եթե ունի հաշմանդամության խումբ չունի հաշմանդամության խումբ այսինքն այդպես աուտիզմ ունեցող երեխաները հիմնական դպրոցում են սովորում թե գոյ այդ շատ լավ հարց է ճալի ժամանակին միացվեցին անդրադարձ հիմա մենք համընդհանուր ներառական կրթության համակարգում ենք ապրում
Հասարակությունը փոխվեր, դպրոցները փոխվեին եւ այլն, նոր մենք անցնեինք ներառական կրթության, նոր տարբեր խնդիրներով, այդ թվում նաեւ մտավոր հոգեկան առողջության խնդիրներով բալիկներին բերեինք դպրոց կամ մանկապարտեզ, մենք երբեք դա չենք անի։ Այո, այո, պետք է։ Երբեք, գիտես ինչի, որովհետեւ փոփոխություն, փոփոխություն չի լինում առանց պատճառ, մարդը դառնում է փոփոխության պատճառ։ Փոփոխություն չի լինում, որ ինչ-որ մեկը ուզում է։ Փոփոխություն լինում է, երբ որ ինչ-որ մեկը հայտնում է մի միջավայրում, որտեղ սկսում է փոխել։ Այս շատ կարևոր հանգամանք է աշխարհի բոլոր ոլորտներում այդպես։ Եթե դու ինչ-որ ոլորտի նայում ես այն աչքով, որ լավ կներ ես ոլորտը փոխվեր, դու այդ հաջողության չես հասնելու։ Դու պետք է մտնես ներս ու ներսից փոխես ոլորտը։ Դրա համար, երբ հաշմանդամություն ունեցող երեխաները հայտնում են դպրոցում, բոլորը կանգնեցին են փաստի առաջ, որ ինչ-որ բան պետք է փոխել։ Դրամը որ հարցման վայ ներառական կրթություն իրականացնող դպրոցա մի թեկա հարտակել չունի, ամոթավոր չունի, իհարկե ամոթա, կատաստրոֆա է որ դա չունի, թեկարտակը ընդամենը մի բանն է, հա, բայց քանի այդ երեխան չէր հայտնվել, որ ասեին թեկարտակ չկա, որ շատ քչերն էին մտածում թեկարտակ ինչի է պետք, որովհետև մենք որպես այդ խորհրդային երկիներ, երկիր, հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների, իրենց արժանապատիվ, անկախ կյանքի մասին շատ ուշ ենք սկսել խոսել, պայքարել, էլի։ Ես կարծում հիմա ամենապիկի վրա է մեր երկիրը այդ առումով, որովհետև պետք է շատ-շատ լուրջ զբաղվել այդ մասով, առավել ևս պատերազմից հետո, որը որ հազարավոր քանակի հաշմանդամներ ավելացան, թե սկսած թե ասած քեզ թեկահարտակը դա Այբուբենի ատառն է ու որը ունի իր իրականում ես պատերազմից հետո իմ շատ գործեր թողեցի, շատ գործեր, որոնք որ կապված էին տեղական միջազգային կազմակերպությունների հետ ու վերադարձա նախարարություն, որպիսի համակարգեմ մի գործընթաց, այնտեղ որ խորհրդականի կարգավիճակով գնացի ռուսաստանի ստորաբաժանում, այնտեղ 4 խորհրդականի կարգավիճակում, որպիսի համակարգեմ մի գործընթաց պատերազմի արդյունքում պրոթեզավորման կարիք ունեցող տղաների պրոթեզավորման գործընթացը համակարգելու համար։ Այսինքն իմ առաքելությունը նրա մեջ էր։ Դա պետական մեծ գաղտնիք է, իմանալ։ Չէ, չէ, պետական գաղտնիք չի, դրանք թվեր են, որոնք որ հրապարակվել են։ Հրապարակված թվերը եթե նարոկալի, ասեմ։ Այո, իհարկե, իհարկե հրապարակվել են։ Մենք խմբեր էինք կազմել, որոնք որ այցելում էին տղաների տուն, ովքեր ունեին որ ոտքի կամ ձեռքի անդամահատումներ, հա, կորցրել էին ոտքը կամ ձեռքը, եւ իրենց համակողմանի, բազմակողմանի գնահատում էին կանում, ինչ ծառայություններ էին անհրաժեշտ իրեն, ինչ տեսակի պրոթեզ անհրաժեշտ, հա, ինչ ֆունկցիոնալության, ինչ պրոթեզ անհրաժեշտ եւ այլն։ Ու վերադարձա նախարարություն, այս գործընթացը համակարգելու, ինչը բաստացվեց։ Նախարարությունում մնացի 4 ամիս, որ ընթացքում բոլորի տուն այցելել ենք, բոլորի համար անհրաժեշտ ծառայությունները նկարագրել ենք, ներկայացրել ենք կառավարություն։ Կա թիվ հաշմանդամների պատերազմից։ Հազարից ավել։ Հազարից ավել։ Այո, այո։ Հազարից ավել հաշմանդամություն ունեցող անձինք կան, ես որքան հիշում եմ վերջի թիվը 1200 քանիսն էին, ովքեր որ հաշմանդամություն ունեին, իսկ անդամահատումները չէին հասնում 200-ը։ Ասենի աստված ոչ արասցե, ես խի այնտենց 10000-ի կարգեի պատկերացնեմ։ 10000-ը կարող է վիրավորների թիվն է։ Զուտ վիրավոր, հա, հասկացա։ Իսկ դե վիրավորները կարան շատ թեթևից միջև ամենածանր էին։ Հա, հասկացա, լավ, այդ թիվը ուրեմն այդ էր տպավորվել։ Լավ, հա։ Ու այս գործընթացում ինչի համար եմ քեզ շնորհակալ, որ այս թեմայի մասին մենք հնարավորություն ունենք խոսելու։ Իրականում պատերազմից հետո նաև սրվեցին եղած խնդիրները հաշմանդամություն ունեցող անձանց ոլորտում, հա։
Mi bani ai făcut pentru vor tari nerov, iș, baza iunca, haruri ne sunt 5000, aș mă da mulțumesc of mart, mutari ne intați cum, inciormiți arăi sunt tăvela, inciormi bani, ha, arele ai smart, ca să cam ce are, ce chitem, vonț, ovonț, că mecna bani arăți cam ce arăți gorț, et mi bani, iar mi am camiți. Mi am camit, mi-a jamanac, hazar aș manda muțumesc o marta avela num, e grum, es paragaim, es aș manda muțumesc o martic, aș hari bun acțion tasnic tocosnen, a mec miliard, e cor milionit, mi-a arten avelișat, marticen of kervoș, en marticen of kervoș, a iura cancior stat smavor, a haurit tasnic hingnen, ha. Voi spăștun a cântat vreun nume, nici că hai asta nu cauți tiva aveli șatul nici sânt ocuzit, sânt ocuzit aveli nici. Martic în ofcet vor, merg coș caprument, unen, ha, unen irenț, unen irenț anajest, vânzător iura can chures, unen, unen irenț anajest, zara iți suneri caric. Scăzat zara ochi apa can zara iți suneri. Mici efsoat cele cam. Vânzător hașman de mutăm, cine zog martic. Ia să zicem, este aranjatul meu, menk ce ce de nenkeli. Zinvora can hașman de mutăm, ce zinvora can hașman de mutăm, hașman de mutăm, cine zog martic, cine zog martic. Tens lava americații mi încheru ne, asumer ca jamana ca vor, vaș Hașman da muțion, ha, ca voce am la ca hașman da muțion, jam la ca hașman da muțion la vagul. Bana ori n-a ca e tăriuțun. De foarte, în de rel, ce ori și achid, deci va ruține, are acea nu șarma e va el în gort, în tasul ori n-a ca e tăiena șar. Ai simt că hașman da muțion, marca în zargasman, bana ca nu e revuit. Baci care bolor, jam la ca atvas nerum, bolor de pe un virel în martic, ofke nu ețelen, vor avea desoguțan, desoguțan, în așa jocacan, mă tavor e va el hântirne. U Ինչքան զարգացած է հասարակությունը, այնքան ճիշտ է արձագանքը հասարակության տարբեր խավերի հանդեպ։ Օրինակ, Աֆրիկայում ալբինիզմ ունեցող մարդկանց վատ են վերաբերում, չի ասեմ, սպանում են կամ այս իմիջանալով, որտեղ մտածում են, որ ալբինիզմը վատ բան է։ Հա, ասում չեն։ Ընդհանրապես արյան կարմիր գնդիկների խնդիրը դա եւ այլն եւ այլն, հա։ Միտեղ կարող է մի օր որոշեմ, որ կապույտ աչքերով մարդիկ սատանաներ են։ Ոնց որ սկանդինավյան երկրներում տենց շատ բան կար, նախախնամություն կար, որ ով կապույտ աչքերով մնա չարը։ Հա, նույնը։ Այդ ո՞ր ժամանակների բանը։ 9-ից 12-րդ դարերին։ Այո։ Սկանդինավյան երկրում։ Նույնը շատ հնարավոր է, որ մարդիկ, օրինակ այն որ ասում Սպարտայի օրինակ է, որ ասում է, որ թույլ երեխաները ինձ ամուն գցում էին բանից, հա, հա, գցում էին ջրայրից, որ որտեվ ուժեղ երեխաները էին պետք եւ այլն եւ այլն, որքան հասարակությունը զարգացած է, այնքան հասկանում է, որ յուրաքանչյուր անդամ այդ հասարակության լի իրավ, լի արժեք ու արժանապատիվ անդամն է։ Կապ չունի ինքը օգտագործում է ձեռնափայտ, անվասայլակ, սպիտակ ձեռնափայտ, ակնոց է դնում, այսինքն լսողական սարք է կրում, դա բացարձակ կապ չունի, որտեվ յուրաքանչյուր մարդ հասարակությունում արժեք է։ Ես որ հիմա ասեմ հաշմանդամություն ունեցող մարդկանց հետ կապված, ասեմ թե ովքեր ինչ մեզ ներդրում են ունեցել մարդկության պատմության մեջ, դուք ասես, է բա նորմալ է, եթե ամբողջ բնակության 15% հաշմանդամություն ունեցող մարդիկ էին, բա 100 հանճարներից 15-ն էլ պիտի լինեին հաշմանդամություն ունեցող մարդիկ։ Հանճար մարդիկ, հանճարեղ մարդիկ, այն մարդիկ, ովքեր որ շատ բաներ են արել, փրկել եւ այլն, աստղագետներից հայտնի եւ այլն, միջև մշակութային եւ այլ գործիչներ։ Դրա համար մենք հասարակությունում պիտի հաշմանդամություն չունեցող մարդիկ, հաշմանդամություն ունեցող մարդկանց հետ կապված, ես ինչ եմ հասկացել, ես ինչ եմ այս 10 տարիների ընթացքում շփման մեջ հասկացել, որ շատ կարևոր է, որ յուրաքանչյուր մարդու ներուժին հավատանք, որ յուրաքանչյուր մարդ մեծ ուժը հասարակությունը առաջ տանելու։ Այդ շատ կարևոր բան է։ Հենց մենք հավատում ենք մարդուն, մարդը ինքներանը հավատում, հենց մենք հավատում ենք մարդուն, հաղթում ենք։ Այո։ Այդ շատ կարևոր հանգամանք է։ Շատ հետաքրքիր արտահայտությունով ավարտեցիր այս թեման։ Չավարտեցիր, մի քիչ ծանր չէ, սխալ ասել ծանր, բայց մի քիչ ավելի։ Հա, հասկանում եմ, պատերազմ եւ այլն եւ այլն։ Թեման մի քիչ ավելի տարմադեպի ծանր ուղղություն, հա։ Ես հիշում եմ մի օր զանգահարեցի քեզ բանով, մեսենջերով, բան դու ասացիր, որ դու Իռլանդիայում ես գտնվում։ Հա։ Այդ բանին Իռլանդիայում էիր։ Ինչ ես անում Իռլանդիայում, 3 շաբաթը Երևանում էիր։ Ինչ կար Իռլանդիայում կփատմես, դու մասնագիտական ինչ որ բանով գնում եք Իռլանդիա, չէ՞։ Տես, իրականում
իրավապաշտպանության բնագավառում վերջին տարիներիս աշխատանքը որոշակի առումով արձագանք ստացավ ու Հայաստանից երկու հոգու ինձ եւ Էխո կազմակերպության նախագահ Սերժ Ավանջանյանի հրավիրեցին Իռլանդիայում ամեն երկու տարին մեկ Դուբլին տեղի ունենում աշխարհի մարդու իրավունքների պաշտպանների համաշխարհային պլատֆորմը այսինքն աշխարհում շուրջ 200 մարդու իրավունքների պաշտպաններ հրավիրվում են համաշխարհային պլատֆորմին քննարկելու ինչ խնդիրներ կա մարդու իրավունքների պաշտպանության մարդու իրավունքների պաշտպանների գործունեությանը սահմանափակող կամ ընդհանրապես մարդու իրավունքների վերաբերյալ հա ինչ իրավիճակ է աշխարհում միասին քննարկելու սկսած աֆրիկյան երկրներից մինչև չգիտեմ Չիլի ու Կարիբյան ծովի Կարիբյան ավազանի երկրների ասենք չգիտեմ Դոմինիկյան հանրապետությունից մինչև Ճապոնիա եւ այլն բոլոր երկրների այս անգամ 86 երկրներից եկել էին 200 մասնակիցներ հա ու տեղ հրավիրված էին Հայաստանից երկու հոգի մենք Հայաստանում մարդու իրավունքների պաշտպան մարդու իրավունքների վիճակից չխոսեցինք։ Ես այս ուզում հարցնեի, մարդու իրավունքների պաշտպանության ասպարեզում չի կարելի ասել, բայց Հայաստանը ինչ մակարդակի վրա է գտնվում։ Տես, Իռլանդիայից ամփոփեմ միտքս, չխոսեցինք Հայաստանում մարդու իրավունքների ոլորտում ինչ խնդիրներ կան։ Չի ամաչեցինք։ Հա, ու համեմատության մեջ ամաչեցինք, որովհետև մեր համար ամենակարևոր հարթակը միջազգային, որ պետք է խոսենք, դա Ադրբեջանի կողմից այս պատերազմական գործողությունների բան դաժանության, վայրագությունների եւ այլնի մասին խոսելու թեմա էր, որովհետեւ այստեղ խոսվում էր մարդու ամենակարևոր իրավունքի, մարդու կյանքի իրավունքի մասին։ Ու մենք խոսեցինք մարդու կյանքի իրավունքի մասին, խոսեցինք ամբողջ աշխարհի իրավապաշտպաններին կոչ արեցինք, խնդրեցինք բարձրաձայնել Ադրբեջանի վայրագությունների, Ադրբեջանի ներխուժումների, Ադրբեջանի կողմից այդ վատ-վատ բաներ անելու մասին ամենտեղ խոսել, խնդրեցինք։ Ներկայացրեցինք իրավիճակը, խնդրեցինք, հետո նաև մեզ մոտեցավ Ադրբեջանի մասնակիցը մի քիչ բան լինելու համար ասենք ասեմ քաղաքակիրթ լինելու համար ասեմ որ երբ որ նա մի քիչ փորձում էր մեզ հակաճարեր մենք իրան քարտեզներ ցույց տվեցինք թե ինչն արմբակոծվե երբ արմբակոծվե 13-ի դեպքից հետո ինքը քարտասվում էր ինքը գիտես ինչ ասեց շատ տարքիր մի բան ասեց ես մեր երկրի ղեկավարությունը մի անգամ կոչ եմ արել որ հանկարծ Հայաստանի տարածք չներխուժի։ Որովհետև հայերը, եթե հիմա նույնիսկ իրանք-իրանց պարտված են զգում, կանցնի եւս 30 տարի հետո արդեն մեր երեխաները նույն պատերազմի միջով կանցնեն, որովհետև հայերը երբեք չեն թողի, որ իրանք տանը ուրիշ մարդ լինի։ Եթե հայերը որոշակի շրջանների հետ, 7 շրջանների կորուստի հետ որևէ տեղ կարային համաձայնվեին, հայերը երբեք չեն կարող համաձայնվեն Ջերմուկի կամ Գորիսի կամ Սյունիքի մարզի կորիստի հետ։ Հուսա բերելու նոր պատերազմ։ Ու ինքը արտացվում էր, ասում էր, չգիտեմ ես ոնց բացատրեմ մեր ղեկավարությունը, որ դենց չի կարելի։ Ես իհարկե իրս սա ասում եմ իրա թույլ տվությամբ։ Որովհետև մենք պետքա շատ բան լինենք, նրբանկատ լինենք այս գայուն հարցերի շուրջը, որովհետև հիմա իմ խոսքերը շատ հնարավոր է Ադրբեջանի ներկայացի համար լինի ճակատագրական։ Հա, բայց քանի որ սա իր թույլ տվությամբ է ասել, հա, որտեղ ինքը ասում էր, որ ես ակցիաներ եմ անում պատերազմի դեմ եւ այլն եւ այլն, հա, ուզում եմ ասեմ, որևէ մեկին չեմ ուզում պարզերես կամ հակառակը սևերես անեմ, ուզում ասեմ, որ պատերազմը լավ բան չի, պատերազմում լավ բաներ չեն բաժանում բացերումբերից։ Դե բան ու դրանից սկսում են սոցիալական բոլոր խնդիրները։ Հա, սրվել։
Եղած սոցիալական պրոբլեմները սրվեն։ Այդ էլ Իռլանդիայում մեր աշխատանքի մասին մենք իրականում մեծ աշխատանք արեցինք, մեզ իրականում 14 երկրներից տարբեր, 14 երկրներից տարբեր հրավերքներ, Հայաստան ժամանեց նաև ՄԱԿ-ի մարդու իրավունքների պաշտպանների գծով հատուկ զեկուցողի ավագ խորհրդականը, ու այցելեց մեզ էլի հանդիպելու, հասկանալու ինչ խնդիրներ կան մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում Հայաստանում, այսինքն բավականին լավ կապեր հաստատվեցին նաև Իռլանդիայից հետո, բարձրաձայնել ստեթ ադրբեջանական նախարարը։ Ես մարդու իրավունքների պաշտպանության ոչ թե Հայաստանի մասին, այլ համաշխարհային գլոբալ առումով մի բան կամ էլ սխալ եմ նկատել, կամ էլ հիմա երևի սխալ կարտահայտվում, չգիտեմ, բայց շատ մեծ ուշադրություն է դարձվում փոքրիկ մարդու իրավունքների խախտմանը, շատ փոքրիկ, որոնք չնչին են, հա, իհարկե ոչ մեկ իրավունք չունի մարդու իրավունքների խախտի, փոքրիկ չնչին բաներին, բայց այն, որ ամենամեծն է, այսինքն կյանքը, դրան մի տեսակ ոնց որ անտեսում են, հա, դե պատերազմը, օքեյ, պատերազմը այնտեղ պետք է մարդիկ զոհվեն, այ, բայց այդ կնոջ մազը, որ քաշեցին, բան, չգիտեմ, ինչ որ մի բան սխալ, մարդու իրավունքների համաշխարհային եմ ես ասում, էլի, ինչ որ մի բանը սխալ է, ես իհարկե գլուխ չեմ հանում։ Խնդիրը նրա մեջ է, որ իրավունքը իրանով նենց հասկացությունը, որ մեկը մյուսին ստորադասելը շատ բարդ բան է, այսինքն մեկը ստորադասես մյուսին շատ-շատ բարդ բան է։ Իդեպ, այս խոսակցությունը շատ ակնհայտ եղավ COVID-ի ժամանակ ստորադասելու կյանքի իրավունքը, էլ չեմ ասում ունեցած իրավունքը, COVID-ի ժամանակ, երբ որ այնքան շատ էին հիվանդները, COVID-ով հիվանդացած մարդիկ, որ մահճակալներում տեղ չկար ու եղած դեղոր այդ այնքան քիչ էր, որ մի պահ կար առաջնահերթություն էին սահմանել, երիտասարդներին փրկեին, հիշում ես դեպքը Իրանի, Իտալիայի և այլն այդ դեպքերը, որ արդեն առաջնահերթություններ էին փորձում սահմանել, ում փրկեն, երիտասարդներին, թե մեծահասակներին և այլն և այլն։ Ընդհանրապես, իմ կարծիքով իրավունքները ստորադասել մեկը մյուսին, նու չի կարելի։ Այս ես չեմ ասում որպես իրավաբան, հա, իրավաբանները իմ հետ շատ կխոսեին, շատ կքննարկեին, կասեին, այ, կարող է և կյանքի իրավունքը շատ ավելի կարևոր է, քան օրինակ, չգիտեմ, բնակավայր ընտրելու, հա, տեղաշարժվելու իրավունքը և այն իրավունքները, որոնք որ մարդիկ ունեն, օրինակ, մեր սահմանադրությամբ։ Գուցե և այդ տեսանկյունից ստորադասել, վերադասել և այլն, բայց յուրաքանչյուր մարդ ապրում է իր կյանքով, իր իրավունքով, որը իրան տրված է կամ օրենքներով, կամ իր մարդկության մեջ տրված է, հա, առողջության, կյանքի առողջության իրավունքը, երջանկության ձգման իրավունքը եւ այն հիմնական իրավունքները, որ այսպես կոչված համընդհանուր մարդկային հռչակագրային իրավունքներ են, սկսած այն Ֆրանսիայի կան հեղափոխությունից, հավասարություն, եղբայրություն, ազատություն եւ այլնից, ու միջև մեր սահմանադրություն, որտեղ որ այս իրավունքները կան սահման։ Բայց շատ կարևոր է, որ հասարակությունը իրավունքների պաշտպանության գծով սկսի խոսել։ Յուրաքանչյուր մարդ իրականում իրավունքների պաշտպանության բնագավառում պիտի առաջինը բարձրաձայնի իր իրավունքի մասին։ Կանանց մազերը քաշեցին, երեխաներին մի հատ ճլոթի տվեցին, դա ավելի շատ բարդ է, քան շատ ավելի բանական պատերազմը, հնարավոր է դու լսես մեդիայում ավելի շատ այդ իրավունքի մասին, բայց արդյոք դու լսում ես ամբողջ մեդիայի դաշտը, արդյոք դու լսում ես ոչ արդար, ոչ կողմնական մեդիայի դաշտը, ինչ մեդիա ես դու լսում, որից դու տենց տպավորությունը ստեղցվել, օրինակ, երբ որ մենք տեղում էինք ու անդադ խոսեցին Ուկրաինայի պատերազմի մասին, մենք ասացինք, որ պատերազմը շատ վատ բան է, պետք է նաև խոսել Հայաստանի պատերազմի մասին։ Հիմա փաստորեն Հայաստանի ներխուժման մասին շատ ավելի քիչ էր մեդիան խոսում, քան Ուկրաինայի։ Ինչի՞, երբ որ այդ ինչի հարցի պատասխանը կիմանաս, փոքր իրավունք թե մեծ իրավունք, այդ ժամանակ այդ հարցի պատասխանը կզգաս, ինչի՞, իսկ իրավունքների մասին միշտ պետք է խոսել, միշտ, երեխաների հանդեպ, կանանց հանդեպ, բռնության եւ այլն եւ այլն։ Իրականում բռնության դեպքերն էլ շատ են, ես մի քիչ այդ հարցերի մեջ չեմ ուզում մտնեմ, չեմ ուզում խորանալ, որտեղ հաղորդումը հաստատ չի հերիքի։ Բայց ահագին փոխվել է, չէ՞, ու վերցնենք հենց Հայաստանը, բավականին
ես մեծ բան եմ տեսնում, էլի տարբերություն եմ տեսնում, կամ իմ շրջապատներն միգուցե փոխվում է դրանց հետ։ Ես կարծում եմ, որ տեմպերը բավարար չեն։ Բավարար չեն։ Իհարկե, որպես այդ խորհրդային երկիր, մենք շատ թեմայով խոսենք, որպես այդ խորհրդային երկիր, որեն փակ համակարգից բացվել ենք, շատ գաղափարներ այդ է, որ մենք այդ գաղափարները սկսել ենք հասկանալ, սկսել ենք ընդունել, այ այն մոզասնով շատ արագությունը ավելի ուրիշ սխալ կողմեր էլ տաներ։ Իրականում թե այո, կարա արագություն ուրիշ կողմ տանի, եթե մենք չենք այդ արագության մեջ չենք հաշվի առնում ռիսկերը։ Այ ինչ ռիսկ կառաջանա արագության մեջ, ինչ փոխազդեցություն։ Ընդհանրապես, որպես համակարգերի հետ աշխատելուց, ես սոցիալական համակարգերի հետ աշխատելու մեծ փորձ ունեմ, երբ որ դու որևէ համակարգ ես փոխում, համակարգ, ոչ թե մեխանիզմ, ոչ թե ինչ-որ դետալ, հա դետալ, այլ համակարգ, համակարգը ինքը ունի մեծ մեծ փոխազդեցության, հակազդեցության, դիմադրության մեծ համակարգ, մեծ ուժ։ Երբ որ դու մի հատ մեծ համակարգ վերցնում ես, իրան ոտից գլուխ վրացնում ես, այս համակարգն ասում հոփ, ես կայացած համակարգ եմ, դու ես, որ ինձ որպես համակարգ փոխում ես, ու քեզ հակազդում է, որ այս համակարգի հակազդեցության մեջ հակազդելը ռիսկ է, որը պիտի գնահատեիր միջև այդ համակարգը փոխելը։ Դու պիտի այդ ռիսկը իմանայիր, ոնց կառավարես այդ ռիսկը եւ այլն եւ այլն։ Այստեղ էլ արդեն կարող ենք խոսենք ռիսկերի մասին։ Այո, ընդհանրապես վերջին շրջանում շատ ավելի շատ իրավունքահեն որոշումներ են կայացվում, շատ ավելի շատ իրավունք։ Օրինակ ասում են սովետի ժամանակ մենք չգիտեինք, որ այսքան, օրինակ, չգիտեմ, տարբեր առողջական խնդիրներ ունեցող օրինակ մարդիկ կային, որտեղ իրենց դուրսը չէին տեսնում։ Հենց սկսեցինք դուրսը տեսնել, չէ՞, սկսեցինք խոսել թե քարտակի մասին։ Բայց ինչ չէին տեսնում էս դա։ Դե որտեղ հասարակությունը տունն էր պահում, ոչ մեկին դուրս չէր հանում։ Հա, ավելի ճիշտ էր Չերևա, բան չունի, հա։ Հետո երբ որ տեսա, որ հետո երբ որ աշխարհում փոխվեց, տեսան, որ կարա նախագահ լինի անվասալյակով, կարան հաշմանդամություն ունեցող անձինքներ ուժ ունենալ հասարակությունը փոխելու, սկսեցին որպես լավագույն հաջողված պատմություն խոսել հաշմանդամություն ունեցող անձանց ներուժի մասին ու իրենց ընտանիքում հաշմանդամություն ունեցող մարդկանց սկսեցին այլ աչքով նայել։ Ու սկսեց այդ, այսպես ասած, վերափոխումը հասարակության, այս հանգամանքներ, որ օգնեց։ Լավ, արի գրանտներից խոսանք, մի քիչ էլ թեքենք թեման։ Լավ, ինչ է կանում ինձ ասա այդ դարքիրա գրանտ, գրանտը այդպես գրանտակերներ, բան չգիտեմ, դա հարաբերական հայկական ասոցիացիան բավական շատ ծրագրեր ունի, դրամաշնորհային ծրագրեր եւ այլն եւ այլն։ Այս վերջես ավարտեցինք օրինակ անձնական օգնականի ծառայության հետ կապված, այսպես ասած, փորձագիտական ծրագիրը, դրամաշնորհային ծրագիր, հա, դրանից առաջ, այսինքն այդ ծրագիրը արդեն կյանքի է կոչվել, թե իդեան կար։ Չէ, պետությունը արդեն սահմանել է, որ անձնական օգնականի ծառայություն պետք է դրամադրվի 2024 թվականից, այսինքն այն մարդիկ, ովքեր ունեն խնդիր, որոնք մեն միայնակ չի կարող, ոչ միայն միայնակ, այլ մարդիկ, ովքեր որ ունեն հաշմանդամություն, իրենք պետք է ունենան անձնական օգնական, իհարկե մի քանի բաղադրիչներ կա, որ աշխատանքային հետեւյալ մարդու համար օգնական, որը պիտի օգնի, որ մարդը իր կյանքում հնարավորինս անկախ լինի, կախված չլինի իր բարեկամներից, անկախը չի նշանակում ինքնուրույն, մարդը կարող է լինի ոչ ինքնուրույն, բայց անկախ, անկախ նշանակում է, որ մարդը իր որոշումների մեջ անկախ է որոշելու։ Օրինակ եմ վերում, այս ամենացայտուն օրինակն է, դու ունես անվասայլակ, հա, օգտագործում ես անվասայլակ, բայց օրինակ բնակվում ես միտեղ, որտեղ տնից դուրս չես կարող գաս, որովհետև աստիճաններ են, դու անվասայլակով աստիճանով չես կարող իջնել, բայց ուզում ես գնալ այգի, դու երբեք այդ ինքնուրույն գոնե այդ աստիճանները հաղթարել չես կարա, բայց կարա քո անձնական օգնական քեզ օգնի, հա, օգնի իջնել այդ աստիճանները, ու գնաս դու այգի, ստացած, որ անձնական օգնականը օգնեց, որ դու անկախ լինես։ Իսկ ովքեր են այդ մարդիկ, ովքեր հենց անձնական օգնականներ են։ Այդ դրա հետ կապված մենք ունենք փորձագիտական մի մեծ ոնց որ պատվեր, որի շրջանակներում աշխատում ենք հայ մայրեր բարեգործական հասարակական կազմակերպության հետ, որը ֆինանսավորում էր People in Need կազմակերպության եւ Եվրոպական միության կողմից։ Այս ծրագրում փորձագիտական աջակցություն ենք տրամադրում եւ
piti ta ink veșnarțuncum țăreagri, te inci verea patrastum neri, cam inci am tuțun neri piti unena, cam arțuc piti unena azna ca nucna ca nevoreve am tuțun, cam ci piti unena am tuțun, vor hașmânda muțunul țări hierehaneri, hnam chi harțove locni, vor hașmânda muțunul țări ceapa hasneri, care ugană ugec cel, asin chi reuzați tăiere de sauțean, mă vor hoche ca nevalin, ai inanț verea patrastum, te mandeli. Thank you.